Zavatarim mına. U katesnes. Vur kish kish datharumen. Kes dava chanel. Vur vetev do arachina kona petkelines. Vur urisha. Tsankana kes irine dartsnel. Ankat zhamanak voch mi dzerk mi bernir. Որ կանգնելուց պարտավորված չլինես որևէ մեկի առջև։ Զգացմունքները շաղ մի տուր մարդկանց առջև, որպեսզի երբ մարդիկ իրենց ներսում եղածը կեղտով դուրս գան քեզ ընդառաջ, դու կարողանաս քո մաքրությունը պահել։ Դու պիտի ջերմես քո ներսում ուրիշի անձրևները կանխելու համար, արև չդառնաս, որովհետև հետո կբողոքեն, թե իրենց ունեցածը դու խլեցիր քոնը պարտադրելով։ Ուրիշներին տրվելուց առաջ պիտի հիշես, որ բոլորն էլ ունեն գնալու կարողություն, ու քեզ ինչ կմնա, եթե միջև վերջ իրենցը լինես։ Պիտի ճիշտը սովորես քո սխալի հաշվին ու թույլ չտաս, որ մարդիկ դրանք մատնացույց անեն, որովհետև ցանկացած բացահայտ կատարած սխալ մարդիկ քո դեմ կօգտագործեն։ Մարդկանց քոնը դարձնելուց պիտի հիշես, որ նախ ինքդ քեզ զրկումս քոնը լինելուց, իսկ գործնելուց հետո քեզ դատարկությունից ադ ոչինչ չի մնա։ Պիտի սովորես քո դատարկը լրացնես քեզանով, ուրիշի համար երբեք չդատարկվես, որովհետև լցվելուց հետո կթեքեն քո դատարկության մեջ։ Պիտի սովորես, որ բոլորը գալիս են գնալու համար, դրա համար ամեն գնացողի հետ կորչել պետք չէ։ Դու քոնը պիտի մնաս, ուրիշներին երբեք չպիտի զրկես ինքն իրենը լինելու հնարավորությունից, որովհետև դատարկությունից սարսափելի ոչինչ չկա։